Երկօրյակ տղաների միջադեպը շատ մեծ, այսպես, հանրային ըմբոստություն առաջացրեց, որևէ ձևով ապացուցված չի նրանք հարվածել են։ Անիմաստ հանրային քննարկում է, ամեն ինչ կա, որովհետև կա տեսագրություն, անթույլատրելի արարքներ են թույլ տվել, որի հիման վրա էլ մեր օրենքներով ինչպես գրված է, իրավապահ մարմինները ըստ դրա շարունակություն են անում։ Ավելին կմանրամասնեն, ավելին կպարզեն, ինչ որ հանգամանքներ կպարզեն, չեն պարզի, չեն պարզի։ Ես եւ դուք ինչ ունենք անելու։ Տեսեք, բայց կա տեսագրություն, կան օրենքներ, կան մարմիններ, Փաշինյանն ասնում է եկեղեցուն, կա այդ կանոն կա, չէ, եկեղեցի գնալու, այդ դեպքում որ տոն է, բոլորը այնտեղ լիքն են, ուշացած գնում է եւ ճեղքելով անցնում է։ Հիմա ինչ է փոխում, մենք միասին քննարկենք եկեղեցու մեջ։ Եկեղեցու մեջ դրվագ է տեղի ունեցել, դրվագը հետաքննության եւ ուսումնասիրության արժանի դրվագ է, տեղի է ունենում։ Անթույլատրելի արարք ա եղել, ինչ է, ձեզ թվում է պիտի տենց մնա։ Պետությունը օրենքներ ունի, կանոններ ունի։ Դուք չեք նկատում, որ երիտասարդների կողմից եղել է, ոչ միայն նրանց կողմից, ավելի հաճախ են լինում միջադեպեր, որոնք ցույց են տալիս, որ ձեր վարկանիշը, ձեր հետ կապված խնդիր կա իշխանության պահվածքի։ Մեր շփումները մեր բնակիչների Հայաստանի տարբեր մարզերում, Երևանում, այդ թվում երիտասարդների հետ հակառակն է ապացուցում։ Բոլոր երկրներում էլ, բոլոր կառավարություններն էլ ունեն ընդդիմադիր որոշակի զանգված, չի կարող ամբողջ բնակչությունը միատեսակ մտածելակերպ, նույն քաղաքական հայացքներն ունենալ եւ նույն ուժին հարել, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ վերջին շրջանում մեր այցերը լրիվ հակառակն է ցույց տվել, իսկ դրվագը ինքը տեսանկարահանված դրվագ է, պատկան մարմինները կուսումնասիրեն։ Իշխանության քարոզչությունը հետեւյալն էր, որ նրանք քաղաքական են, բայց նրանք ապաքաղաքական երիտասարդներ են, ընդհանրապես քաղաքական որևէ ուղղվածության չեն պատկանում։ Ինչու է քաղաքականացնում մի բան, որը իրականում մարդկանց գուցե եթե ըմբոստություն է, ըմբոստություն է եղել, կամ այդ քաղաքական ենթատեքստ ինչու է իշխանությունը տալիս։ Այստեղ այդքան էական չի քաղաքական են, թե քաղաքական չէ, դա կարող է ընդհանրապես երևույթի հիմքում դրված լինել, բայց խոսքը տվյալ դրվագի, տվյալ արարքի մասին է, այդ արարքն էլ հետաքննում է իրավապահ համակարգը։ Օրինակ Բադրերում ոչինչ չի երևում։ Ես ինչ տեսել եմ, անթույլատրելի բան է արել, չի կարելի։ Իմ պատկերացմամբ աշխարհի շատ-շատ երկրներում դա 10 անգամ ավելի խիստ պատժի կարժանանար, քան մեր մոտ է տեղի ունենում։ Այն ինչ անում են, անթույլատրելի է։